Yerevan քաղաքի Սարի թաղի 18-րդ փողոցի 33, 37, 39, 41 հանցեներում գտնվող եւ Սողանքի հետևանքով վթարային եւ բնակության համար ոչ պիտանի դարձած 10 բնակելիների բնակիչների անվտանգությունն ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է վերջապետնա որոշել իրա որոշումնա կարծում եմ որ ինքը լսի հաստատել Երևան քաղաքի Սարի թաղի 18-րդ փողոցի 5 տների հասեներում գտնվող եւ Սողանքի հետեւանքով վթարային եւ բնակության համար ոչ պիտանի դարձած 10 բնակելի տներից վերաբնակեցման ենթակա անձանց ցանկը համաձայն հավելվածի սույն որոշման հավելվածում ընդգրկված անձանց բնակարանային խնդիրները լուծել Երևանի քաղաքապետարանին Հայաստանի Հանրապետության 2009 մինչև 2011 թվականների պետական բյուջեներով նախատեսվող բնակարանային շինարարության ծրագրերի շրջանակներում կառուցվող բազմաբնակարան շենքերից բնակարաններ հատկացնելով Սողանքային գոտում գտնվող բնակելի տներն անհապաղ ազատելու եւ բնակարան ստացողների միջոցով դրան քանդելու պայմանով։ Խնդրեմ 2006 թվականի որոշումը։ Որոշումից հետո թաղապետարանը մեզ 15,000-ական դրամով մեզ փոխտվեցին վարձականական հիմունքներով մենք տեղափոխվել անմիջապես մեզ էվակուացրեցին մի քանի տուն չկարողացան 15,000-ով տուն գնանալ վարձականին ես դուրս եմ եկել անձամբ ես մի երեք հոգի դուրս եմ եկել արդյոք բնակարանի ճանոթեղան բզում արդյոք 15,000-ական մի քանի տուն գերերի մեջ էի կտան կավելացնել միգուցե որովհետև 15,000-ականներով ոչ մի թվով վարձով չկա մի խոսքով գնացինք վարձով ապրում ենք ու մինչև առեսօր մեզի այդ որոշումը 2009-ից 11 թիվը մենք սпасել ենք մեզ ասել են գնացեք Սիսակյան 22 հասել ձեզ տալիս են գնացել ենք բան հիմքը նույնիսկ հիմքի կոպեկներ փողեն դրե ուրախացած տուն ենք եկել շենքը սարքել են վերջում քաղաքապետարանը տեղականներից որ մեկն է չեմ հիշում Արիանը ի՞նչ էլա քաղաքապետի անունից մինչև հասարակ շարքային աշխատողի անունից ներեգություն են խնդրել թուրիմացության պատճառով։ Ներկատրության հասել մոտ թուրիմացությունը եղել։ Ներեգություն են խնդրում։ Ոնց կարելի է Հայաստանի պատճառով։ Պատրաստ։ Որովհետև օրենքը եղել է։ Դուք խնդրին ծանոթ։ Չէ, խնդրին դուք բազմաթիվ ծանոթ եք։ Իրան ծանոթ եք խնդրին։ Մենք շենքը տեսել ենք, եկել ենք, նույնիսկ մեզ ասել են մաղարիչ, մենք այն դեղին թուղթը կտրոններով, զանգերով, մեզ կանչել են, մի շաբաթ առաջ կանչել, հիմա չէ, մի երկու ամիս առաջ ես կանչել, որ մեզի մեկին մալացիա, մեկին չգիտեմ բանը քանաքերում դներ են տալու ամեքին միտեղ ես 10 տնտանիքների 5 տնտանիքների մի շաբաթ անցա այսի կառավարության աշխատողը այսի կառավարը քաղաքապետարանի աշխատողը թղթերով մեզի տան տերներ հասցնելը մենք գնացել ենք տները տեսել են, ուրախացած եկել են եւ ներեգություն են խնդրել։ Ձերիցս մեկին ինձ անձամբ քանակեր զեկում են ուղարկել, այն մյուսին բանը մասիվ են ուղարկել եւ ներեգություն են խնդրել։ Ու վերջին ճղեցին մի մասը ձերիցս։ Հետո ասել են ներեգություն, թրիմացություն ա եղել։ Մի շաբաթ հետո բոլորի թղթերը հավաքի, կազմին կանչեցի, վճարներն արեցի, որ իրավունք չունեն, եթե 5-րդ կարգի վթարային է, տունը քանդվի, կրիշը հավասարվի գետնին, մեծ ծառեր են տեղը դուսուկի։
Եկելին քանի անգամ կառավարությունն ա, թե քաղաքապետարանը, թե քաղաքապետարանը նկարել են, տեսել են, որ մենք ջրի մեջ ենք, կանոնը մտցրել են, տեսել են, որ ահա, ջրի մեջ պարկած ենք. Երեխաներ սորական հիվանդանում են, ես ինչի տեր եմ. Չորսատ երեխան գնացել ենք, ասում ես վերջումը գնացել ենք, էլի 3-4 անգամ իրար վրա գնացել ենք, ասեցին մի բան կանենք, անպայման ձեզ կտեղավորենք մինչև տարվա վերջը. Որական բժիշկ։ Մենք կոնկրետ չեն ասում, ոչ թուրքներ ուզում, ոչ իմանանք, որ խախտում են, որովհետև 6 թվականից մինչև հիմա ասել ենք կտեղավորենք, մինչև հա 9 թվից։ Բոլորին են նախնական։ Ասենք, բանալու։